Պոնչիկ խանը։ Պոնչիկ խանը։ 9-րդ դպրոցից պիտի ելնեինք, ես, Զուռնաճան Աբոն, վրա էր։ Այ Գնունի ազգանունը մոռացել եմ մեր դասարանի։ Լավ թողներ է։ Գնունը ախպերս, Հարությունյան։ Չէ, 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 Գնունի ազգան մեր դասարանի Գնունի ազգանունը մոռացա։ Ուրեմն մեկ Գնունի մեր հա։ Խայտառակ եղանք։ Ես, Գնունը, Աբոն պիտի գայինք, պոնչիկ խան, պոնչիկ ուտեինք, նոր երթայինք տներով։ Աբոն Փափախան, Գնունը Հրապարակ, ես Արագած։ Այդ պոնչիկ խան երթալը ռիտուալ էր։ Պոնչիկ խանը 16-ի վրա էր։ Ադիկ։ Հա, թե դու որ պոնչիկ խան։ Եւ 16-ի վրա, եւ Ստեղ էլ կար, այնտեղ էլ։ Երթեի տակ որ բերին 16-ի տակ արդեն չկա։ Արդեն փակեցին։ Հա, բայց իսկականը 16-ի վրայինն էր։ Այդ պոնչիկ խան երթալը սուրբ պարտականություն էր։ Էն բուֆետի փողից մեր 15-20 կապեկ անպայման 5 կոպեկ էր, չէ՞, պոնչիկի։ Պոնչիկի տեղը հիմի այդ գրախանութ էր հետո։ Այս կողքն էլ քերուս Ավոյի ֆուռն էր, լավաշի ֆուռը։ Դեմ երկրորդ քաղամասի տեղը ֆուռ էր։ Այս կողմ 16 փողոցի չես։ Հա, հա։ Պոնչիկ խանն էր, դեմը Պոնչիկ խանը, կողքն էլ բանն էր, այդ ֆուռը, Ավոյի ֆուռը։ Դեմն էր, ես դեմը գիշեմ։ Չէ, հաստատ Արտաշատ։ դեմը կար ֆուռ։ Ես կուկայի տեղ քերս սպես Որ մն ավելի շուտ բան։ Բանը սպիտակ ոտից գլուխ ինքն էլ սիրուն տղամարդ էր կուկար, ինչ է ձագ ջան, եկել ես լավաշում կուտար ձեռս, շատ հետաքրքիր, ելի տուն, հիմի քիչ հետո ես կուկամ, կելնեի այդ ակումբի կողքով աջ, այդ պերեուլոկը տեղ էլ մի հատ կարավատ սարքող իրանց հարևանը կար, վերջը կերթայի այդպես բարևելով հերթով մինչև իրանց տուն, քիչ հետո ինքը կուկար։ Ու ինքը անպայման այդ պոնչիկներից էլ կբերեր, գիտեր որ այդ պոնչիկները գիտես ինչը գիշեմ, այդ ստայաչի սեղաններ էին, չէ՞, սպես կելոր 16-ի վրա։ 16-ի վրա։ Ու տեղը ծախեին ոչ մենակ պոնչիկ, սասիսկի է ծախեին։ Սասիսկի, այո, ավտոմատով։ Ցել չէ, ինչ ավտոմատ։ 15 կոպեկ գցեի, գիշնիր, Էդիկ չեմ հիշ։ Դիք չես Ինքը ջահել է, Ես ջահել եմ, մտածել եմ, դու դու վախտեր ես ավրե, մեր վախտ, մեր վախտ, գիտես իշխեր ցիվիլիզացիա։ Թատրոնն էլի այդ Ցիվիլիզացիան իշխեր։ Այդ սասիսկիները ցելոֆանով էին։ Ամեն սեղանի վրա գրանյոնի ստական էր դրանք, մեջը ջուրը, այդ սասիսկի տակ-տակ կառներ, մի հատ սպես կկոխեր մեջը, հետո մի հատ դարձ կկոխեր, որ ցելոֆանը փոքրից պես սխմեր։ Սա